խաղաղության պայմանագրի բանակցություններն ընթացել են երկկողմ ձևաչափով եւ տրամաբանական է, որ այդ ձևաչափով էլ ստորագրվի։ Ինչ վերաբերում է երաշխավորող կողմին, դա ես կարծում եմ դա շատ-շատ կհեռվացնի կողմերի, հա, Հայաստանի եւ Ադրբեջանի դիրքորոշումները, որովհետեւ այդտեղ ընտրության լայն սպեկտր կա եւ այդ ընտրության լայն սպեկտրում շատ քիչ հավանականություն կա, որպեսզի Հայաստանի եւ Ադրբեջանի հետաքրքրությունները համընկնեն։ Բայց այստեղ էլ ընդդիմությունն ասում է, որտեղ է երաշխիքը, որ Ադրբեջանի հետ խաղաղություն կստորագրեք ու չի կրակելու հաջորդ օրը կամ չի պատերազմելու։ Երաշխիքը այդ փաստաթղթի ստորագրման եւ վավերացման մեջ է, եւ երաշխիքը նաեւ իմ կարծիքով դա տարածաշրջանային ենթակառուցվածքների ապաշրջափակման մեջ է, որովհետեւ երբ որ տնտեսական բաղադրիչ մտնի այս գործընթացի մեջ, դա հնարավորություն կտա, որպեսզի ավելի ամրանա, հա, խաղաղությունը, որը մենք ակնկալում ենք, որ կժամանի տարածաշրջան հնարավորինս շուտ։